Լինույն կոնտեքստում է հարցս խնդրում, հստակ է ասել, նման դեպքերում ի վերջո ով է պատասխանատվություն կրելու այսքան զոհի համար, եւ կան մարդիկ, որոնք որ պատասխանում են պատասխանատվություն կրել, այնտեղի հրամանատարական կազմից մինչեւ ավելի բարձրաշան պաշտոնյաներ հայկական զինված ուժերում եւ Արցախում։ Շնորհակալություն։ Հիմա եւ երկրորդ հարցը զուգահեռ, նաեւ դուք ուսումնասիրել եք, թե դուք ասեցիք 4 դեպքը ինչ է, որ ձնայի հյուսից էր, դա հասկանալի էր, իսկ մյուս դեպքերը ուսումնասիրել եք, թե կոնկրետ ինչ պատճառներով են եղել, արդյոք քրեական ենթամշակույթի, ինչպես վարչապետն է հաճախ նշում, տարեր կան այդտեղ, դրա պատճառով է, որ այդ քրեական ենթամշակույթն այնտեղ բուն դրել, բանակում եւ այդ պարքերը այսպես ծնունդ են տալիս նման հետևանքների, նաեւ տեսակետ կա, որ Հայաստանում տիրող հասարակական տիրող լավատությունն ու ատալության մտնոլորտ ինչի մասին այդքան խոսում են, նաև տեղափոխվել է բանակ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Դավթյան։ Շնորհակալություն։ Առաջինը պատասխանատվության վերաբերյալ, մենք ունենք օրենք, օրենքի առջև հավասարեն բոլորը, եթե եւ մեղավորը կորոշի դատարանի վճռով, երբ որ դատարանի վճռները կլինեն, այնպես որ նշանակել պատասխանատու էր հիմա որևէ դեպքի հետ կապված, գտնեմ ոչ ճիշտ։ Ինչ վերաբերում է կարգապահական կառավարության վաստակ ուժերին, այո, բոլոր դեպքերով ծառայական քննություններ անցկացվում են, ելնելով ծառայական քննության արդյունքներով մենք ունենք եւ կարգապահական կառավարության ոչտված բոլոր իրավունքներով կատարված սպայական կազմը եւ պաշտոնից հեռացումներ եւ զորացումներ եւ ծառայական օգտասնություն, այս կարգապահական ուժերի բոլոր գամը ունենք տարբեր ժողովուրդ, նաև ասեմ, որ ունենք նաև խրախուսումներ, որոնք կանխել են ինքնասպանությունը, նույնպես ծառայական քննության արդյունքով կան անենք, դա պատասխանատվության հետ կապված։ Ինչ վերաբերում է, որ նորից շեշտել օրինակի համար, ես հենց ասեմ, ազգանունները չնչեմ, քան որ անձնական որպես խնդիրներ հետագայում չլինեն, մենք ունեցել ենք գնդապետի մահվա հիվանդության պատճառով 93 թվականից ծառայող էր եւ ասենք կար եւ ինչ պիտի ու պատասխանատվության ենթարկվել, ընդհանրապես ասենք 1 տարի կամ 2 տարի հիվանդ էր, փորձում ենք ամենտեղ էր բուժելու եւ իմանալով անդերձ, որ մահանալու է եւ մահացավ։ Սպանության մասով դա ասի քրեական օրենսգրքով կամ քննություններ ընդանում, ես հիմա որևէ բացատրություն ասեմ, մեղավոր է սա նշանակեմ մեղավոր որևէ մեկին, դա պետք է պատասխանի քրեական գործի շրջանակներում։ Ընդհանուր մեզ գլոբալ են, ինչ որ մենք պատկերացնում ենք, էլեմենտներ իհարկե բանակում կա, ինչպես նաև հասարակության մեջ, եւ չի կարող հասարակություն լինել, բանակում չլինել ինչ որ երևույթներ այն հասկացողության, որը ասում ենք, իհարկե կան։ Եվ դրա վերաբերյալ կոնկրետ միջոցառում այսօր մանավանդ այդ հարցով բավականին շատ հարցեր եղան, պարզաբանումներ եւ նաեւ բավականին շատ աշխատելու դաշտ իհարկե ունենք։